Մերի, Մերի ջան, Մերի, բժիշկ, բժիշկ։ Մերի առողջականից հետաքրքրվելու համար ես եկել։ Ասացի հա Ղազարյան, բայց ինչ համար պետք է գայի։ Դուք տեղյակ եք, չէ՞, որ ցանկացած տարօրինակ դեպքի մասին դուք պարտավոր եք մեզ տեղյակ պահել։ Այո, իհարկե գիտեմ։ Նամանան Մերի Շանյանին նման դեպքի վերաբերյալ ես ոչինչ իրավունք չունեմ թաքցնելու։ Այդ շատ լավ է, որ դուք գիտեք ձեր պարտականությունների մասին։ Ինչ եք փորձում իմանալ ձեզանից այս երիտասարդը։ Թե ինչ թվում է փորձել թույնավորել Մերի Շանյանին։ Ու դուք ասեցիք։ Չէ, իհարկե։ Շատ էլ ճիշտ եք արել։ Այ քեզ ինչի է հետաքրքրում, թե ինչ թույնով են թույնավորել Մերի։ Չեմ հասկանում Ղազարյան։ Ինձ ես կասկածի։ Ես տենց բան չասեցի։ Ավելի լավ է դու իմ հարցերին պատասխանես։ Բժիշկ, շուտ եկեք։ Ինչ ապատել սակի։ Մերի Շանյանը աչքերը բացեց։ Ինչ։ Չէ վրան, գլխոդ արեցի, չգիտեմ էլ ովքեր են, չէ, ասրեցի ավտոյի համարները տեսնել, չէ, պարկ ասու, բան չի եղել, լավ, Բարև ձեզ, ուրախ եմ ծանոթանալու համար, համեցեք, նստեք, պարոն Դալակյան, ես եմ։ Իսպիրյանը ինձ զանգեց, ինչով կարող եմ օգտակար լինել ձեր նման ճանաչված, սիրված ժուրնալիստի։ Ընտրանքս մեծ չի, ուզում եմ ձեր բանկում քարտ վերցնել, վարկային գծով, լսել եմ հուսալի բանկա։ Ճիշտ եք լսել, իրոք մեր բանկը ամենահուսալիներից է, ամենամեծերից չէ, բայց հուսալիության հարցում խնդիր չկա։ Ճիշտ է, վարկային գիծը կախված է ներդրած գումարից ու վարկային պատմությունից կլիենտի, բայց ձեր հարցում ինձ թվում է մենք խնդիրներ չենք ունենա, կբացենք նորմալ վարկային գիծ, բայց իհարկե օրենքով նախատեսված սահմանների մեջ։ Մենք բոլոր կլիենտների հետ, անգամ ամենահարգված, սիրված կլիենտների հետ աշխատում ենք զուտ բանկային օրենքների սահմաններում։ Իհարկե, ես օրինապաշտ մարդ եմ, ու ինձ արտոնություններ պետք չեն, ոչ էլ փողատեր եմ, որ բանկի քարտի վրա մեծ գումարներ պահեմ։ Ես ամեն անում եմ, որ գործողությունների ժամանակ օգտվեմ բանկային քարտից, ոչ թե մոտս փող պահեմ։ Երբ կարող ենք ձևակերպել։ Ես վաղ եւ հետ կկարգադրեմ, որ շատ շտապ զբաղվեն այդ հարցով։ Եթե իհարկե ձեզ հարմար է։ Հարմար է։ Լավ կլինի այդտեղ սպասեք։ Ես ոչ մի փոփոխություն չեմ տեսնում։ Բայց նա իրոք բացել է աչքերը, հաստատ եմ ասում անձամբ ուտեսել։ Ինչքան տևեց իրեն արթուն վիճակը։ Դե երևի մի 20 վայրկյան։ Կարող է ձեզ թվացել է։ Չէ, հաստատ տեսել եմ, հաստատ։ Մերի, բացիր աչքերը։
Նա լսում է բժիշկ, լսում է, տեսնում եք, լսում է։ Ինչ ես խոսում։ Հանդո, ես ամիսը մինուսով դուրս եկանք։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Զերոյով չէ, մինուսով։ Որսես գնաց ես սաղ բիզնես լեգիոնը վարի կտակ։ Թարգի հայ պիսիմիստական տրամադրությունդ։ Ինչ ես դրև վատա հա վատա։ Հանդո, որ վատա ասեմ լավ, հա։ Ես ամիս քանյած զակած ես ունեցել։ Էդ բուր ես արացել ես թե չէ։ Այդ վարդն էլ դրեցիք վզներից ճորալով ազիվ կարում եք պագենք։ Մի րոպե չհասկացա։ Այդ քո վրից ծրիր հա այդ վարդի պահերը։ Պաստորեն ես եմ այդ վարդը, հա դրե վզներից։ Հա դու ես դրե, բա ես եմ դրե, դու ստեղ ես շվեցեր եմ, հեռախոսով են կանացեցիր պետքա։ Ոստացար, որ դրանով շատ հարցեր կլուծենք։ Ես էլ մտածեցի, որ այդքան պնդում ամարդ, ուրեմն մի բան կա։ Վերցրեցինք վարկը, մեզ պետք չէր այդ վարկը։ Չեն կարող փակենք, ոզորով չի։ Վահան լավ չես անում, որ վրիցդ սաղ գցում ես։ Դու գիտես, որ առանց քո դաբրոյի ես դե ոչ մի քայլ չեմ անում։ Անդո ես մի անգամ էլ եմ քեզ գտնում։ Դու ստեղ ես 8 ամիս շվեցել եմ։ Ու այստեղ ամեն ինչի մասին ես տեղյակ եմ լինում քո հետ խոսալով, հեռախոսով։ Բայց ես ամեն քայլը քեզ դակլադ եմ տվել, չէ՞։ Արի չխորանանք ես ամեն ինչի մեջ։ Սխալ է ընդհանրապես որ մենք հիմա իրար հետ նման տոնի մեջ ենք զրուցում։ Հաստը մնում է փաստ, որ մենք արդեն երկրորդ ամիսնա տակ ենք տալիս ու մի բան պետք է անենք։ Պետք է ինքդ էլ մտածի, ու եթե հարկ համարես իս տեղյակ պայել, կանչես։ Սպասի։ Այ մամա ջան։ Կանչել ես շեֆ։ Հա։ Արի նստի։ Գործերից ինչ կա։ Նույնն է շեֆ։ Տղեկը շարունակում է այդ արշակին հետևել, բայց հələ որ Թարգեք է հետևելը։ Ուզում եմ, որ արշակին բերեք մոտս։ Ինչ։ Ոնց կդի շեֆ, Սերոպյանը։ Այդ Սերոպյանը կես ժամ հետո պիտի լինի ստեղ նստած։ Հղերքին ավակին։ Արմակ պա բռնացրեք, դրան նստացրեք մեքենան ու ուղիղ մոտս։ Կարակ իդքան բանը անեք։ Կարանալը կարանք, բայց արժի։ Ոսկոցը։ Լավ շեֆ, ոնց ասես, գոգորսն է։ Դե ուրեմն հենց հիմա գնա ու զբաղվի այդ հարցով։ Ես ինչ ես անում, ես տեղ եմ։ Կզանգես տեղյակ տպայես։ Լավ շեֆ։ Արթնացավ բացած աչքերը։ Իսկ հասկանում ա թե շուրջը ինչ ա կատարում։ Խոսում ա։ Չէ, ինչ եք ասում, դեռ շատ թույլ է։ Դեռ բոլոր ռեֆլեքսները չեն վերականգնվել։ Իսկ կարող եք մտնել մոտը։ Ոչ մի դեպքում։ Հիմա մի խումբ բժիշկներ պետք է գան հետազոտելու։ Չի կարելի։ Լավ, հակո։
Մենք ստեղ էլ անելու բան չունենք։ Գնանք, երբ որ ուշքի կգա, նոր հետո կխոսանք։ Այ, քեզ հետ խոսալու թեմաներ կան։ Խոսանք Ազարը, դուր հարցերդ։ Ես կպատմեմ ամեն ինչ ինձ ոնց եղել է, որ կասկածներդ վերանամ։ Նախ ինձ հետաքրքրում է, դու Թորինի մասին ինչի էիր բժշկից հարցնում։ Այսօր ազատենք, թե էլի գործում ենք անել։ Շեֆը ուզում է այդ Արշակին իր մոտ բերենք։ Այսինքն ոնց իր մոտ բերենք։ Հենց այդտենց։ Գանգի տղեկին տնենք այդ Արշակին մոտ բերենք։ Չհասկացա, արս ուզում է որ բռնենք բերենք զորով։ Չէ, համոզելով։ Կանֆետ կտանք, հետներս կգա։ Բայց այդ մարդը վեշնի ախրանայով է, ոնց ենք բռնելու։ Չգիտեմ, մի ձև զանգի։ Ալո, ես եմ։ Դուք ուր եք հիմա։ Այդքան շուտ։ Լավ եղավ, այդտեղ մնացեք մինչև գամ։ Ներով։ Տղերքը ասում են Արշակը արդեն տուն է հասել, այսօր դժվար էլ դուրս գա։ Եմը տանն ու այնքան կսպասեք մինչև դուրս կգա։ Բայց այդ սրտովս չի ես ամեն ինչը։ Իմ սրտովն էլ չի, բայց ձև չունենք, շեֆն է կարգադրել։ Գնացինք։ Սպասում հաղորդումը կվերթնեսնես, միասին կգնանք։ Ես մենակ ուրախ կլինեմ։ Այսօր մի տեսակ հավես չկա շուտ տուն գնալու։ Տեսում հեռախոսնա։ Լավություն, անջատեք հեռախոսները։ Այս առին հեռախոսն մոռացել եմ անջատեմ, մի հատ բերել էի։ Սոնան ազանում։ Շամյանի կարտուղարի։ Մի խոսաս։ Մի հատ պատասխանեմ ու սկսենք։ Ալո։ Ալո, բարև ձեզ Ռուբեն, ես եմ Սոնան։ Իմացա, ինչպես եք Սոնա ջան։ Հոձեր չեմ խանգարում, կարևոր բան ունեմ ձեզ ասելու։ Ասեք Սոնա, ասում եմ։ Նախ դուք ասեք։ Խոսեցիք ձեր տնօրինության հետ իմ մասին։ Չէ, Սոնա, հիմա հարմար պահ չի։ Հենց խոսամ, ձեզ տեղյակ կպահեմ։ Հա, ինչքան շուտ այնքան լավ։ Ես այնքան եմ տարվել հեռուստատեսությունում աշխատելու մտքով, որ աչքից ոչինչ չի գալիս։ Սոնա, ես հիմա չեմ կարող երկար խոսել, թե շտաբ բանում եք ասելու ասեք։ Մենք հետո մնացածի մասին խոսանք։ Լավ, կասեմ։ Ռուբեն, ես հենց նոր շատ տարօրինակ խոսակցություն լսեցի։ Ինչի մասին։ Արշակ Սերոպյանի։ Դուք հաստատ լսել եք այդ անունը։ Ապրես Սոնա, որ մի անգամից զանգեցի։ Ես հիմա կավարտեմ ու դրանց դուք խոսում, լավ։ Հա, տեսում։ Ինչ էր ասում։ Սաղջիկը շատ անխիտ կապած երկարակաշներ ունի։ Շատ պետքական ինֆորմացիա տվեց։ Զար։ Բայց սուպեր։ Սոնա սիրուն աղջիկա էլի, դες հաղորդման մեջ մի քիչ կաշխատեց հետը ու հաղորդամը թողարի։ Ռուբեն լուրջ ես խոսում։ Ես ավելի շուտ իմ հաղորդումը կփակեմ, քան կթողնեմ ինքը մոտենա իմ հաղորդմանը։ Ոնց եմ սիրում, որ դու սես լուրջ ես լինում, է։ Լավ, գնա սպասի, ես ավարտեմ գնանք։ Պատրաստ։ Պապիրոսը սպրծավ, դու լրվի ես գնամ առնեմ։ Այ մոտ մի հատիկ ա մնացել, իմ համար էլ կառնես։ Ինչ կա տղեկ։ Ես եմ Արշեն, սենց էլ լրված ենք։ Ասում եք այդ Արշակը տանն է։ Հա, տանն է։ Ու կարամ 100% ասեմ, որ այսօր էլ տնից դուրս չի գալու։ Արդեն այնքան ենք հետևել, որ անգիր ենք արել մարդու ռեժիմը։